Լսում եմ, Ֆերո։ Ինչի՞ համար ես Լիլիթին կյանքդ պատմել։ Քեզ ո՞վ ա թույլ տվել իմ զգացմունքների մասին, ավելի ճիշտ, առաջվա զգացմունքների մասին հրապարակավ խոսել։ Ֆելո, կարող ես հանգիստ լինել։ Ես քո անունը չեմ տվել։ Տաթև, ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում։ Իմ անձնական կյանքին մի խառնվի։ Մանավանդ եթե դու քո անձնական կյանքը արդեն դասավորել ես։ Այսինքն։ Դե այսինքն ընկեր ունես, իրար սիրում եք, իրար հետ փաթաթված նկարվում եք։ Ինչ ես խոսում, Ֆելո։ Սրա մասին եմ խոսում, Տաթև։ Ես ամեն ինչ գիտեմ։ Ավելի ճիշտ, ձեր մատուցողու թեթև ձեռքով արդեն այս մասին բոլորը գիտեն։ Մի խոսքով, քեզ ու Ռուբոյին բարի բախտ եմ մաղթում։ Մի ապարիկի ծերանակ։ Ժամանակավոր ապելավս լի, ժամանակավոր ամեն ցավս լի, ժամանակավոր ամեն մնալս լի, ժամանակավոր ով ա թագավորը։